Ռացիոնալ թվերով գործողությունների օրենքները. Եթե ան, բեն, ցեն ռացիոնալ թվեր են, ապա այս թվաբանական օրենքները ճիշտ են նաև ռացիոնալ թվերի համար. Ա գումարած բեն հավասար է բ գումարած ա. Գումարման տեղափոխական օրենք. Ա անգամ բ հավասար է բ անգամ ա. Բազմապատկման տեղափոխական օրենք. Ա գումարած բ գումարած ց հավասար է ա գումարած հակագծերում բ գումարած ց. Գումարման զուգորդական օրենք. Հակագծերում ա անգամ բ բազմապատկած ց հավասար է ա անգամ հակագծերում բ անգամ ց. Բազմապատկման զուգորդական օրենք. Հակագծերում ա գումարած բ և բազմապատկած ց-ով հավասար է ա անգամ ց գումարած բ անգամ ց. Բազմապատկման բաշխական օրենքը գումարման նկատմամբ. Վարժություն 833. Ռացիոնալ թվերը ներկայացնելով ամբողջ թվերի հարաբերության տեսքով կատարեք գումարում. Ռացիոնալ թիվը ներկայացնել ամբողջ թվերի հարաբերության տեսքով նշանակում է, օրինակ Ա օրինակում 4.7 խառը թիվը դարձնել անկանոն կոտորակ, որը իրենից կներկայացնի 2 ամբողջ թվերի հարաբերություն, որպեսզի ավելի հեշտ լինի գումարման գործողությունը կատարելը. -3.0 գումարած 4.7-ը դարձնենք անկանոն կոտորակ. 10 անգամ 4 հավասար է 40, գումարած 7 հավասար է 47. 47.0. Ինչպես տեսնում ենք, 4.7 խառը թիվը այժմ հավասար է մի կոտորակի, որի համարիչը և հայտարարը ամբողջ թվեր են. Հավասար է. Ինչպես տեսնում ենք, 2 կոտորակների հայտարարները 10 է, սակայն կարող ենք այստեղ կիրառել նաև գումարման տեղափոխական օրենքը, այսինքն 47.0-ին գումարել -3.0, կամ կարող ենք անմիջապես գրել այսպես 47.0-ի ցանած 3.0 և կոտորակները իրարից հանել. Հայտարարը 10 է, համարիչից հանում ենք համարիչ, 47-ից հանում ենք 3. Հավասար է 44.0. Այս կոտորակի համարիչը և հայտարարը կկրճատվեն 2-ով, հավասար է 22, 5-րդ, և ապա 22 5-րդ անկանոն կոտորակը դարձնենք խառը թիվ, հավասար է 22-ը բաժանենք 5-ի 4 անգամ, կլինի 4 ամբողջ, և մնացորդում 2-ս է գրում ենք համարիչում, հայտարարում 5, 4 ամբողջ 2 5-րդ. Լուծենք բ օրինակը. -2.7 գումարած -13.16. Այստեղ 2 կոտորակներն էլ բացասական են և կոտորակներից մեկը խառը թիվ է, դարձնենք անկանոն կոտորակ. -8.216 գումարած 7.23. 23.8 գումարած -13.16.
Քանի որ երկու կոտորակներն էլ բացասական են, մինուս նշանը դուրս բերենք փակագծից և գումարենք այդ կոտորակները 23 8/3-ին, գումարենք 13 16/3. Հավասար է, մինուս, կարող ենք փակագծերը չդնել, ընդհանուր հայտարարի բերենք, 8-ը և 16-ը ունեն ամենափոքր ընդհանուր բազմապատիկ 16-ը, ուրեմն այս երկու կոտորակների ամենափոքր ընդհանուր հայտարարը կլինի 16-ը. 16-ը բաժանենք 8-ի 2, 2 անգամ 23, 46, գումարած, 16-ը բաժանենք 16-ի 1, 1 անգամ 13, 13. Հավասար է, մինուս 59, 16/3. Հավասար է, անկանոն կոտորակը դարձնենք խառը թիվ. 59-ը բաժանենք 16-ի 3 անգամ, 3 անգամ 16, հավասար է 48-ի, մնացորդում կմնա 11, գրենք համարիչում, հայտարարում 16, ստացանք մինուս 3 ամբողջ 11, 16/3. Սիրելի հետևորդներ, եթե դեռ չեք բաժանորդագրվել այս էջին, ապա մի մոռացեք բաժանորդագրվել. Եթե հավանում եք տեսադասը, ապա կարող եք սեղմել լայք կոճակը, այսինքն հավանել տեսադասը, և սեղմել զանգակ կոճակը նոր տեսադասերի համար. Այժմ լուծենք վարժություն 834-ը. Ռացիոնալ թվերը ներկայացնելով ամբողջ թվերի հարաբերության տեսքով կատարեք բազմապատկում. Մենք ունենք 2 խառը թվերի արտադրյալ և 2 տարբեր նշաններով կոտորակների արտադրյալ. Առաջին հերթին այս խառը կոտորակները դարձնենք անկանոն կոտորակներ, այսինքն ներկայացնենք ամբողջ թվերի հարաբերության տեսքով, այնուհետև բազմապատկենք. Մինուս 10 անգամ 7, 70, գումարած 1, 71. 10/3 բազմապատկած, պլյուս 2 ամբողջ 3 տասնյակ, կարող ենք պլյուս նշանը այստեղ չդնել. Պլյուս նշանը պարզապես, քանի որ մենք անցնում ենք ռացիոնալ թվերի բազմապատկում, բաժանում, հանում, գումարում, այսինքն գործողություններ ռացիոնալ թվերի հետ, այստեղ պլյուս նշանը, դրական նշանը նշվում է պարզապես, որպեսզի մենք ավելի արտահայտիչ տեսնենք բացասական նշանը. Այսինքն սխալ չէ պլյուս նշանը դնելը, բայց կարող ենք այստեղ հիմա չդնել. 10 անգամ 2, 20, գումարած 3, 23. 10/3 դրական և բացասական թվերի արտադրյալը բացասական թիվ է։ Եթե մենք մեկ բացասական թիվ բազմապատկենք մի շարք դրական թվերով, արդյունքում կրկին կստանանք բացասական թիվ, բայց եթե բազմապատկենք մի շարք թվեր, մի շարք ռացիոնալ թվեր, որոնցից զույգ թվով ռացիոնալ թվեր բացասական են, ապա զույգ թվով բացասական թվերի արտադրյալը դրական թիվ է, իսկ դրական թիվը դրական թվերի հետ բազմապատկելիս, արդյունքում ստանում ենք դրական թիվ։
Քանի որ այստեղ ունենք միայն 1 բացասական թիվ, ապա բացասական թիվը դրական թվի հետ բազմապատկելիս կստանանք բացասական թիվ։ Ուրեմն մինուս նշանը նշենք եւ 71 տասներորդը բազմապատկենք 23 տասներորդով։ Քանի որ երկու տասերն էլ գտնվում են հայտարարում, այստեղ կրճատում չենք կարող կատարել, որովհետև կրճատում կատարվում է բազմապատկման ժամանակ, երբ համարիչ հայտարարում են նույն թվերը կամ այդ թվերը համարիչ հայտարարում ունեն երկուսն էլ ընդհանուր բաժանարար։ Ուրեմն հայտարարում կունենանք 10 անգամ 10 և համարիչում կունենանք 71 անգամ 23։ Հավասար է մինուս հայտարարում 10 անգամ 10 հավասար է 100-ի և բազմապատկենք 71 անգամ 23-ը։ Երեք անգամ 1 հավասար է 3, 3 անգամ 7 հավասար է 21, 2 անգամ 1 2, 2 անգամ 7 14, գումարենք 3, 3, 6, 1, 1633. Հավասար է, այս կոտորակը անկանոն կոտորակ է, կարող ենք դարձնել խառը թիվ, այսինքն 1633-ը բաժանենք 100-ի, 163-ը բաժանենք 100-ի 1 անգամ, 633-ը բաժանենք 100-ի, հավասար է 6 անգամ։ Այսինքն մնացորդում մնաց 33 և հայտարարում 100։ Ստացանք մինուս 16 ամբողջ 33 100-երորդ։ Լուծենք բ օրինակը։ Մինուս 16 17-երորդ անգամ մինուս 1 ամբողջ 3 8-երորդ։ Քանի որ բազմապատկվում են երկու բացասական թվեր, նույնիսկ եթե լինեն երկու բացասական ամբողջ թվեր կամ երկու բացասական ռացիոնալ թվեր են, այս երկու կոտորակները ռացիոնալ թվեր են, բացասական կոտորակներ են, ուրեմն արտադրյալը դրական թիվ է։ Ուրեմն կարող ենք գրել առանց բացասական նշանի, այսինքն նշանի հարցը լուծվեց։ Այժմ բազմապատկենք այդ կոտորակները 16, 17-երորդ անգամ 1 ամբողջ 3 8-երորդ խառը թիվը դարձնենք անկանոն կոտորակ, 8 անգամ 1 8 գումարած 3 11 բաժանած 8-ի։ Ինչպես տեսնում ենք, համարիչ հայտարարում 16-ը եւ 8-ը կարող ենք կրճատել 8-ով։ 8-ը բաժանած 8-ի 1, 16-ը բաժանած 8-ի 2, համարիչում ունենք 2 անգամ 11 հավասար է 22, հայտարարում ունենք 17։ 22 17-երորդը անկանոն կոտորակ է, դարձնենք խառը թիվ, հավասար է 1 ամբողջ 5 17-երորդ։ Վարժություն 835։ Կատարեք ռացիոնալ թվերի բաժանում, նախապես դրանք գրի առնելով ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Կրկին ունենք նույն պահանջը,
նախապես գրի առնել ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Այսինքն խառը թվերը պետք է ներկայացնենք անկանոն կոտորակների տեսքով։ Լուծենք Ա օրինակը։ Պլյուս 3.25 բաժանած մինուս 1.15 ունենք երկու տարբեր նշաններով կոտորակներ, այսինքն դրական և բացասական կոտորակների բաժանում է տրված։ Ուրեմն անմիջապես կարող ենք լուծել նշանի հարցը, քանի որ տարբեր նշաններով կոտորակների բաժանման արդյունքում քանորդը բացասական թիվ է։ Դնենք մինուս նշանը և դարձնենք անկանոն կոտորակներ տրված խառը թվերը։ 3.25-ը հավասար է 5 × 3.15 գումարած 2.17, 17.5, 17.5 կարող ենք փակագիծը դնել, կարող ենք չդնել։ 5 × 1, 5 գումարած 1, 6, 6.5, 17.5 բաժանումը փոխարինենք բազմապատկմամբ, այսինքն առաջին կոտորակը բազմապատկենք երկրորդ կոտորակի հակադարձ կոտորակով 5/6-ով։ Կատարենք կրճատում, համարիչ հայտարարում 5-ը կրճատենք 5-ի հետ 5-ով, կունենանք մինուս 17/6։ Մինուս 17/6-ը անկանոն կոտորակ է, կարող ենք դարձնել խառը թիվ։ Հավասար է 2. Մինուս նշանը դնում ենք, մինուս 2.5/6։ Լուծենք Գ օրինակը։ Այստեղ ունենք երկու բացասական կոտորակներ, երկու բացասական կոտորակների բաժանման գործողություն է, անմիջապես նշանի հարցը լուծենք, երկու միևնույն նշանով թվերը բազմապատկելու կամ բաժանելու ժամանակ ստանում ենք դրական թիվ, այսինքն նշանը պլյուս է, որը չենք դնում։ Այժմ դարձնենք այս խառը թվերը անկանոն կոտորակներ։ 10 × 32, 320, 325 գումարած 9, 329, 10/0 բաժանած 2.816 գումարած 1.17 երկրորդ։ Այժմ բաժանման գործողությունը փոխարինենք բազմապատկման գործողությամբ։ 329 10/0 անգամ 2.17 հավասար է 2-ը և 10-ը կրճատենք 2-ով, այստեղ 5, այստեղ 1, կունենանք 329 բաժանած 5 × 17 հավասար է 85, 329-ը 85-երորդ անկանոն կոտորակ է, կարող ենք դարձնել խառը թիվ, այսինքն ամբողջ մասը առանձնացնել, ինչպես մնացած վարժություններում կատարեցինք, կարող եք կատարել ինքնուրույն։